հետո էպիկրիզն ենք տալի, դա շատ նման է, որ հիվանդությունը, մարդու հիվանդությունը ախտորոշվի, բայց բուժում չնշանակվի։ Հիմա էպիկրիզը բոլորս միասին։ Կարող ասում են, այդ հիվանդությունը ստեղ չի բուժվում։ Այո, ստեղ չի բուժվում, այո, շատ ճիշտ արձանագրություն արեցիք, պարոն Մելքումյան։ Ստեղ, այսինքն այդ տիպի հիվանդությունները փոխաբերեմ, այսինքն ստեղ չի բուժվում, տնտեսական հարթությունում ցավոք սրտի դրանք չեն բուժվում։ Խոսեցինք հիմնականում տնտեսական խնդիրների մասին, պարոն Հարությունյանը շատ պերճախոս ներկայացրեց գյուղատնտեսության վիճակը, քաղաքային տնտեսության վիճակը, պարոն Մանուկյանը, բայց այդտեղ չեն լուծվում այդ խնդիրները։ Լուծումները քաղաքական են։ Որոնք քաղաքական են լուծումները ոչ միայն ընթացիկ քաղաքական կառավարման իմաստով, այլ նաև հայեցակարգային։ Հայաստանում ցավոք սրտի գլոբալ իմաստով չկա կայացած այսպես կոչված սոցիալ-դեմոկրատական ուղղություն, որը առաջնային կհամարեր շարքային քաղաքացիների ոչ նոմենկլատուրային մտավորականության, փոքր բիզնեսի իրավունքները, հա։ Իրականում քաղաքական լուծումներ ա պետք տալ։ Ա, այն ուղղությամբ, որ Ա, պատմություն դարձվի դիլետանտ պոպուլիստ իշխանությունը, բայց դա էլ ինքնին բավարար չի կանխելու համար այս հետընթացքը, նաև պետք է հայեցակարգային նոր մոտեցումներ որդեգրվի նոր իշխանության կողմից, որպեսզի կարողանանք այս խնդիրները հաղթարել։